Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, պետություն կառավարելու ունակությունը բոլորին չէ տրված, առաջնորդ լինելու շնորհը առավել ևս։ Այս խնդիրը համամարտկային է, մեզ ուղեկցում է 5000 տարի։ Պատմության մեջ չեմ խորանալու, բայց կենտրոնանալու եմ վերջին 100 տարվա իրադարձությունների վրա, որովհետև պատմությունն ինքն իրեն կրկնելու հատկություն ունի եւ ինքս քաջածանոթ լինելով իմ ժողովրդի պատմությանը հաստատ կարող եմ ասել, որ այն ինչ կատարվում է այսօր մեր աչքի առաջ, նույնությամբ կրկնությունն է մեկ դար առաջ տեղի ունեցած իրադարձություններին։ Դե երկար տարիներ են փոխվել են պատմությունները, կրկնվում են գրեթե, բայց պետությունների շահերը շարունակում են մնալ գերակա։ Մենք էլ ենք մնացել նույնը, սեփական դժբախտության մեղքը բարթել օտարի վրա։ Հայրենիքի արևելյան փորոքի մեծ մասն են կորցրել, որովհետև այդպես էլ առաջնորդ չունեցանք։ Քաղաքական պրագմատիզմի կամ իդեալիզմի մասին չէ, որ այսօր խոսելու եմ, որովհետև քաղաքականությունը այս րոպեական շահով է պայմանավորված։ Մի օր կունենանք ղեկավար, որի օրոք հաղթանակ կկերտենք, մյուսի օրոք տնտեսապես կզարգանանք, երրորդի օրոք կխուսանավենք եւ տարածք չենք զիջի, չորրորդի օրոք հայրենիք կկորցնենք ու կասենք կարևորը ընտրությունն է։ Քաղաքականությունից անդին մենք մտադիր ենք մնալ այստեղ, չլքել մեր հայրենիքը։ Ով էլ լինի իշխանությունում, ով էլ փորձի իր մանկամիտ կամ թրքաբարո պահվածքով մեզ համոզել, որ Շուշին օրինակ հայկական չէ։ 100 տարի առաջ էլ կային մարդիկ, որոնք ծաղրում էին նվիրյալներին, ասում էին ինչ պետություն, կամ թուրքի փայդարձեք, կամ ռուսի սապոգի տակ, որ այս ժողովուրդը կորցրել է օրենք, ապահովություն, ինքնիշխանություն, պետություն ունենալու իր տաղանդը, որ ավելի լավ է Թուրքիա առաջ գլուխ խոնարել եւ համբուրել այն ձեռքը, որը չենք կարողանում կտրել։ Պատմության մեջ լինում են պահեր, երբ ազգի գոյատևումը, ոչնչացումը կամ փյունիկի պես հառնելը կախված է լինում ոչ այնքան օբյեկտիվ հանգամանքներից, որքան անտեսանելի մի ձեռքից, առաջնորդից։ Այդ գերմարդը, ոչինչ թող նիչեական ընկալման փնչի, այդ գերմարդը կամ առաջնորդը կարող է լինել մեր կողքին, ապրի մեզ հետ, ապրեցնի մեզ, չնկատենք նրա գոյությունը, բայց բարոյական ու ոգեղեն էությունը հոգեկան հանդարտություն պարգևի մեջ եւ մեր ականջին փսփսա, որ անհոգ եղիր, ես այստեղ եմ։ Այդ առաջնորդը մարդու կերպարանքի մեջ է, բայց ոչ լոկ ֆիզիկական։ Այդ առաջնորդը միտք է, հոգի, ոգի, հող, ջուր, կրակ, ուժ եւ կամք։ Առաջնորդի այդ տեսակը հայտնվում է հիմնականում, երբ ազգը վտանգի մեջ է, կորցրել է խելքն ու ինքնավստահությունը, արժանապատվությունը փոխանակել է ցնցոտի եւ ժամանակավոր արժեքներով, ազգից վերածվել է սպառող, հուսալքված եւ քաոսից օգուտ քաղող ամբոխի։ Սեփական քաղաքականությունը եւ քաղաքակրթությունը հանել է աճուրդի, թքել է մշակույթի վրա, գիրն ու գրականությունը որպես զարդ է պահել գրադարանում, դարձել է համակերպվող, ճորտի հոգեբանությամբ, մտածել է ոչ թե սեփականը, այլ օտարի բանակը կերակրելու մասին։ Ընկեցիկ այս ժողովրդին կհասնի առաջնորդի այն տեսակը, որը հայի վառ անհատականությունն է, պատվախնդիր, անվախ եւ խելացի։ Այդ առաջնորդին մենք տեսնում ենք պատերազմի դաշտում եւ ներքաղաքական խժդժությունների ժամանակ, երբ թվում է ազգը կորցրել է իր հայրերին, դարձել է անդամալույց, անհոգի, էժան բարքերի գերի։ Առաջնորդն այդ ժամանակ է հայտնվում հույսի թունելի ճրագը վառում, հարմարվելու փոխարեն խոսում է գոյամարտում հաղթելու, իրավունքի փոխարեն էլ պատասխանատվության մասին։ 103 տարի առաջ այս օրերին նմանատիպ վիճակ էր։ 100%-անոց պրավալ, պարտված դիրք, գլխատված, վահատված, սոված ժողովուրդ, օտարացած իր հողից եւ որ ամենավտանգավորն է, ռազմի իր Աստծուն ուրացած մի ժողովուրդ։
Այստեղ է հայտնվում առաջնորդը։ Մեր ազգի մեծերի ծննդյան տարեդարձներին հազվադեպ եմ անդրադառնում, սակայն այսօր այս անձը, այս երևույթը բացառիկ է եւ բացառություն։ Բացառություն է մեր ժողովրդի մի քանի հազարամյա պատմության ընթացքում։ Նրա անունը Արամ է, Արամ Մանուկյան։ Իսկական անունը Սերգեյ Հովանիսյան, որը 6 դարի խավարից հետո հայոց եռագույնը ծածանեց հայրենիքի արևելյան հողի վրա եւ դարձավ մեր վերածնված պետականության հիմնադիր հայրը։ Արամը շուշեցի էր, բարոյական իրավունք չեն վերապահի համեմատական անցկացնել առաջնորդի այդ տեսակի եւ մերօրյա ղեկավարների միջև, որոնք Շուշին համարում են դժբախտ եւ դժգույն քաղաք։ Բայց որ այսօրվա ղեկավար կոչեցյալները պարտավոր են կարդալ, հասկանալ ու սովորել Արամներից, աներկբա է։ 3-4 օրինակ եմ բերելու շատ պրակտիկ եւ կենսական, որպեսզի հասկանանք կամ հիշենք ինչ տառապանքների միջով է անցել մեր ազգը, ինչ դժվարություններ ենք հաղթահարել եւ ինչպիսի առաջնորդներ ենք ունեցել։ Նախ պետք է մեր պատմագիտությունից եւ կենցաղից ընդհանրապես ջնջել մեկընդմիշտ բոլոր այն տողերը, որ սրսկել են մեր հիշողության մեջ եւ փորձել են մեզ համոզել, որ իրական առաջնորդին չպետք է հավատանք։ Փորձել են մեզ նսեմացնել, ազգային կերպարը աղավաղել, պղծել առաջնորդի հայկական ընկալումը, որը մեր լեռնաշխարհի ծնունդն է, այսինքն աստվածային է, անքննելի, բնատուր եւ հավերժական։ Մեր ազգն ունեցել է այդպիսի առաջնորդներ եւ մենք պարտավոր ենք այդ տեսակի մասին խոսել։ Հեռուստաեթերում, մուլտֆիլմերով, կինեմատոգրաֆով, պատանեկան գիր գրականությամբ։ Արամի կյանքի էջերը թերթելով եւ կարդալով կարելի անverջ լուծումներ առանձնացնել այսօրվա Հայաստանի քաղաքական եւ անվտանգային ճակատագրի, Թուրքիայի հետ հարաբերությունների եւ ռազմագերիների հարցի մասին։ Խոսելու եմ օրինակներով։ Տեսեք, 1918-ին նոր էինք անկախություն հռչակել։ Բաթումում կնքել էինք մի պայմանագիր, որով թուրքերի քթի տակ ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետր տարածքով պետություն ստեղծեցինք։ Դա այն պայմանագիրն էր, որը անվանվեց ամոթալի եւ որով Թուրքիան ճանաչեց Հայաստան։ Այն ժամանակ Օսմանյան կայսրությունն էր եւ կայսրությունը Մուդրոսում դեռ կապիտուլյացիա չէր ստորագրել։ Այդ կապիտուլյացիան հոկտեմբերի 30-ին էր։ Իսկ մինչեւ այդ Թուրքիան, Օսմանյան կայսրությունը, դեպի արևելք գնալու ախորժակը դեռ պահել էր։ Թուրքիան ուզում էր ուշադիր, սա շատ կարևոր հանգամանք է, որն առնչվում է անմիջապես մեր օրերին։ Թուրքիան այն ժամանակ ուզում էր մեղրիով ճանապարհ ունենալ դեպի Բաքու։ Օսմանյան զորքերի Կովկասյան ճակատի հրամանատարը Խալիլ Փաշան էր, որը Արամ Մանուկյանի վաղեմի ոխերի Ախոյանն էր։ Ուրեմն 18 թվականին Խալիլ Փաշան գերմանացի եւ ավստրիացի զինվորականների հետ գալիս է Երևան։ Նրան ընդունում է Արամը, որը առաջին հանրապետության քաղաքական այրերի նման նույնպես հավատում էր, որ պետք է թուրքերի հետ լեզու գտնել, սահմանների հարց լուծել եւ այլն, որովհետեւ այդ ժամանակ Հայաստանի առաջին հանրապետության դիվանագիտության արչեւ շատ մեծ մարտահրավեր էր չոքել մեր դիվանագիտության դռանը եւ Թուրքիային չխրտնեցնելու, ավելի ագրեսիվ չդարձնելու խնդիր կար։ Այդ իսկ պատճառով Հայաստանի առաջին հանրապետության դիվանագիտական դպրոց չանցած, բայց Հայաստանի պետական շահը լավագույնս գիտակցող մեր հայրերը շատ լավ հասկանում էին այդ խնդիրը եւ ռիսկերը չեզոքացնելով փորձում էին Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել։ Ուրեմն Խալիլ Փաշան այն ժամանակ սկզբունքորեն դեմ չէր մերժում Հայաստանի հողերի ընդարձակման պահանջը, բայց բացի այդ ասում էր, որ հայերը պետք է դատարկեն Զանգեզուրի մեղրի գավառակը, որպես իրենք անմիջապես կապվեն Բաքվի հետ։ Դրա փոխարեն պատրաստ էր Խալիլ Փաշան Ադրբեջանի հաշվին ընդարձակել Հայաստանի սահմանները դեպի Ջևանշիր եւ Վարանդա։ Խորհրդային միության կազմաքանդումից հետո եթե պատմությունը նայենք եւ Հայաստանի վերանկախացման առաջին տարիների հայ-թուրքական ոչ ֆորմալ հարաբերությունների պատմությունը եթե դիտարկենք, նույն այս խոսույթն է, որը ծավալվել է։ Նույն այդ քայլերն են, որ կատարվել են։ Թուրքիան նույն քաղաքականությունն է, որ տարել է ինչպես 100 տարի առաջ։ Հետաքրքիր է, չէ՞։ Մեկ դար հետո նույն սցենարը։ Պարզապես Արամի կրկնօրինակը չունենք։ Փոխարենն այսօր Հայաստանում գործող իշխանությունը
այս ամենին ընդդիմանալու փոխարեն դեմ չի գնում հենց Խալիլ Փաշաների առաջարկին կամ պահանջին։ Իսկ գիտեք Արա Մանուկյանն ինչպես է վարվում այդ դեպքում։ Իր անձնական կապերի շնորհիվ կարողանում է գաղթականներով լցված Հայաստանի համար Խալիլ Փաշայից ուշադիր փոկել 25000 ֆուտ ցորեն։ Ավելին ասեմ, թուրք զորավարը հրահանգում է Բաշգարնիի շրջանի Միլլի ձորի թաթարներին հեռանալ հայ գաղթականների համար տեղ բացելու նպատակով։ Արամին փաստորեն հաջողվում է 3 բան՝ մեղրին չտալ, խուսանավել, ցորենը ապահովել եւ Գառնիի Միլլի ձորը դատարկել թուրք թաթարներից։ Մի ուրիշ հետաքրքիր ու կարևոր պատմություն էլ ներկայացնեմ։ Գուցե գործող իշխանությանը պետք է քաղաքական կարիերայի իր մայրամուտին։ 1918-ի հոկտեմբերին Խալիլ Փաշան գաղտնի հեռագիր է ուղարկում հենց Արա Մանուկյանին եւ նրանից գաղտնի հանդիպում խնդրում։ Հիշում եք քիչ առաջ նշում էի, որ 18 թվականի հոկտեմբերին հենց Մուդրոսի պայմանագիրը պիտի կնքվեր եւ Օսմանյան կայսրությունը կապիտուլյացիա ստորագրեց։ Խալիլը ուրեմն մեքենայով հասնում է Երևանի կայարանից մոտ կես ժամ հեռու մի ամայի վայր, խնդրում է Արամի հետ հանդիպում։ Արամի հետ հանդիպումը կայանում է, հենց հանդիպում են իրար, Արամին գրկում է, համբուրում եւ հուզված ու նյարդայնացած խնդրում, որպեսզի մի քանի հայեր օգնեն հենց Խալիլ Փաշային Ալեքսանդրապոլից տեղափոխվելու Կարին, Էրզրում։ Խալիլը պատմում է, որ թուրքական եւ գերմանական բանակները պարտվում են եւ հաշտություն են խնդրելու։ Մենք պետք է փախչենք, վախենում են, որ մեր փախուստի ժամանակ հայերը մեր կռնակից մեզ սպանեն։ Արամին ասում է Խալիլը։ Իսկ գիտեք ինչն է լինում, որն է լինում Արամի պատասխանը։ Հայերը փախչող զինվորին կռնակից չեն սպանի։ Արամը խոստանում է օգնել Խալիլի անվտանգ Կարին անցնելը, եթե թուրք զորավարը Կարսում պահվող փամփուշտները փոխանցի հայերին։ Երբ Խալիլի միջնորդությամբ հայերը արդեն ստանում են պահանջված ռազմամթերքը, Արամը իր խոստումը կատարում է եւ 4 զինվորականների կարգադրում Խալիլին անվտանգ հասցնել Կարին։ Հայերը փախչող զինվորին կռնակից չեն սպանի, հետաքրքիր նախադասություն է, չէ՞։ Այսօրվա բոլոր մեծաբերան փարիսեցիները, որոնք վերջին պատերազմի ընթացքում իրենց անճարակությունն էին փորձում կոծկել, հայ զինվորի եւ հրամանատարի մասին ստոր ստեր հորինելով, թող սա իմանան, թող կարդան, պատմություն իմանան, սովորեն ու հասկանան հայ զինվորի որակը, արժեքը, թող տեսնեն ինչպես է լինում առաջնորդը, թող իմանան, որ առաջնորդ լինելու համար պետք է թշնամիտ անգամ քեզ հարգի, իր կաշին փրկելու համար քեզ թախանձագին խնդրի, քո ոտքերն ընկնի, դու էլ մեծահոգություն դրսևորես եւ ազգիդ ու պետության համար խնդիր լուծես։ Ոչ թե գնաս գազագիր ստորագրես, վիզ ծռես, պարանոցիդ ինչ հարվածել գա, հանդուրժես։ Արամի ընկեր հայտնի մտավորական Արշալույս Աստվածատրյանն է պատմում, որ Արամը սովորական մարդ էր, մատչելի ամենքին իր բառերն է մեջբերում, գրեթե ճգնաժվորի կյանքով ապրող, ոչ մի քայլ իր դիրքը ընդգծելու, ուշադրություն գրավելու, իրեն ցուցադրելու։ Անձնական կյանքը զրկանքների անվերջ շարան կլիներ, եթե Արամի ընկերները հոգ չտանեին նրա մասին։ Արամը ներքին գործերի նախարար է եղել։ Նա ոչ միայն զենք զինամթերք է տրամադրել արևմտահայ խմբապետերին, որոնք ակտիվ էին Առաջին հանրապետության հռչակմանը նախորդած եւ ինչու ոչ հենց այդ հանրապետության շրջանում, ուրեմն այդ խմբապետերին զենք զինամթերք է կարողանում մատակարարել երկիրը թուրք թաթարներից մաքրելու։ Այդ նպատակի համար էլ երբեմն գործածում էր միլիցիայի ուժերը եւ այդպիսով ապահովում մեր հանրապետության անվտանգությունը։ Այս ամենն իմանալով հստակ կարող եմ ասել. դժբախտն ու դժգույնը մեր քաղաքներն ու պատմությունը չեն, այլ այդ խոսքերի հեղինակները, որոնք ոչ պատմություն գիտեն, ոչ թուրքին են ճանաչում, ոչ էլ պետություն ասածն են հասկանում ինչ բան է։ Արամը ուներ բոլոր հնարավորությունները այդ ժամանակվա Կովկասում անձնական ամենաբարեկեցիկ կյանքով ապրելու։ Վանի նահանգապետ թե Հայոց ազգային խորհրդի լիազոր ներկայացուցիչ, Երևանի դիկտատոր թե Հայաստանի Հանրապետության ներքին գործեր նախարար։ Արամը անձնուրացաբար ծառայեց իր ազգին։ Ռոստոմի Ռուբենի կառուցասունու հետ միասին մեծ պետություն պարգևեց եւ կյանքից հեռացավ
հազարավոր իր հայրենակիցների նման բծավոր տիֆի պատճառով։ Արամի դամբանականը Նիկոլ Աղբալյանն է կարդացել, նրա ամենասրտառուչ խոսքերը հիշեցին։ Երբ գիշերը գա, մտեք ձեր հոգիի սենյակը եւ խոսեցեք ձեր խղճի հետ եւ ասեք. Արդյոք աշխատեր եք հայ ժողովրդին համար, ինչպես Արամը։ Եղեր եք այնքան անձնազոհ, որքան Արամը։ Տվեր եք ձեր ամբողջ կյանքը հայ ժողովրդին, ինչպես Արամը։ Աննա Սարգսյան, պետք է ապավինենք միայն մեր ուժերին։ Մենակ ենք եւ պետք է ապավինենք միայն մեր ուժերին։ Կազմակերպական մեծ դիրքով, քաղաքական հասունությամբ, բացառիկ հայրենասիրությամբ ու թշնամուն դիմակայելու վճռականությամբ Արամ Մանուկյանը պատմության մեջ հավերժացավ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիր։ Պատմությունը ճակատագրական երևույթներ ունի։ Պատմության մեջ անմահ են նրանք, ովքեր այդ ճակատագիրը գիտեն վարել։ Արամը այդ անմահներից էր։ Հայոց մեծ եղերնի ժամանակաշրջանում 1915 թվականին Արամը կազմակերպեց ու ղեկավարեց Վանի հերոսական պաշտպանությունը, հաղթեց ու նշանակվեց Վանի նահանգապետ։ Ազգային պետական մտածելակերպով ու նվիրվածությամբ դարձավ պետականակերտման սիմվոլը։ Արամն ու Վանը եկան վկայելու աշխարհին, թե այո, հայությունը կարելի է ջարդել, երբ այն անզեն է, անհամերաշխ եւ անղեկավար, բայց ոչ պարտության մատնել, ոչ էլ կասեցնել ընթացքը հայ արիության, երբ նրան կղեկավարի ցեղի ոգին։ 1917 թվականի վերջին, երբ թուրքական ներխուժման սպառնալիքի տակ էր ոչ միայն արևմտյան, այլև արևելյան Հայաստանը, Մանուկյանը Երևանում ձեռնամուխ եղավ պետականաշինության բարդ գործին, առաջադրեց հայ ժողովրդի պաշտպանությանն ու ազատությանը միտված հստակ քաղաքական ուղեգիծ։ Վանը վկայական մներ միայն, եւ Արամ անգամ մնալ Երևանով եկավ ապացուցանելու, թե բախտը չէր, որ զինքը օրվան մարդ կդարձներ, այլ ինքն էր, որ բախտը կկառավարեր կռվելու եւ հաղթելու համար։ Հետևողական, տքնաջան ու անձնուրաց աշխատանքի շնորհիվ Մանուկյանին հաջողվեց կարճ ժամանակում ստեղծել պետական իշխանության մարմիններ, կանոնավոր հայկական զորք, երկրում հաստատել կարգ ու կանոն, ճնշել թուրք-թաթարական հակահայկական հակապետական շարժումները, մեղմել պարենային ծանր դրությունը։ 1918-ին, երբ դրված էր հայ ժողովրդի լինել չլինելու հարցը, Արամ Մանուկյանն իր անկոտրում ու անզիջում կամքի շնորհիվ կարողացավ իր շուրջը համախմբել նվիրյալ գործիչների, ժողովրդի մեջ բորբոքել պայքարի ոգին, որի շնորհիվ էլ կազմակերպվեց Սարդարապատի, Վարշապարանի ու Ղարաքիլիսայի հերոսամարտերը, որոնք էլ հնարավոր դարձրին Հայաստանի առաջին հանրապետության ստեղծումը։ Երբ գիշերը գա, մտեք ձեր հոգու սենյակը եւ խոսեք ձեր խղճի հետ եւ ասացեք, արդյոք աշխատել եք հայ ժողովրդի համար, ինչպես Արամը, եղել եք այնքան անձնազոհ, որքան Արամը, տվել եք ձեր ամբողջ կյանքը հայ ժողովրդին, ինչպես Արամը։ Արամ Մանուկյանն ապացուցեց, որ պետություն կարելի է ստեղծել անձնազոհության շնորհիվ։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Armnews։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա հերոսի վերջին 100 տարվա մեր ժողովրդի պատմության գլխավոր հերոսի Արամ Մանուկյանի գործունեության մտավոր, քաղաքական, պետական ժառանգության մասին ավելի մանրամասն խոսելու եմ Արամ Մանուկյանի կենսագրության կարելի է ասել գլխավոր մասնագետներից մեկի հետ Արմեն Ասրյան, պատմական գիտությունների տեխնացու, դոցենտ Մարզիսպան Ասրյան։ Այսօր այն պայմաններում ինչ ապրում ենք, ավելի անհրաժեշտ է դարձել Արամի կերպարի վերարժևորումը։ Ինչ կարծիք եք։ Միանգամայն համամիտեմ, շատ արդիական հարց եք բարձրացնում եւ պիտի ասեմ, որ բավական ցավալի իրողության առաջ ենք հիմա մենք կանգնած։ Երբ որ ցանկանում եմ զուգահեռներ անցկացնել, իսկ դա հաճախակի է լինում, ես ապշում եմ պարզապես ոնց կարելի է կազմակերպված, բավական տնտեսական ներուժ, գիտական ներուժ, սոցիալական ներուժ, բավական մեծ թվով բնակչություն ունեցող երկիրը հասցնել մեր օրերում այսպիսի ծանր ահավոր վիճակի, հասցնել պարտության, կապիտուլյացիայի, բարյալեքման, կործանման եզրին ենք մենք կարելի ասել կանգնած, եւ երբ որ պատմական հայացքս միաժամանակ նետում եմ 100 տարի առաջ 1917-18 թվականների սահմանագից եւ տեսնում եմ, որ ոչնչից չկար ոչ տնտեսություն, ոչ բավարար, ոչ բավական խիտ բնակչություն, շատ քիչ հայեր էին ապրում մեր այս երկրամասում, արևելյան Հայաստանում, բնակչությունը առհասարակ քիչ էր, չունենք տնտեսություն, կանոնավոր բանակ, փոքրաթիվ կամավորական ջոկատներ էին, այստեղ գոյատևում կար թուրքական հարձակման վտանգ, Հայաստանը տնտեսապես
ասեցի, որ արդեն 0 էր եւ բացի այդ տնտեսապես շրջափակված էր։ Նաեւ այնպես ճանապարհները շրջափակված էր հարևան գրեթե բոլոր երկրների կողմից, միայն Իրանով էր ճանապարհ, այդ էլ դժվար էր, որովհետեւ կար Զանգեզուրի շրջափակում առանձին Նախիջևանի մահմեդականները կամ թաթարները, այսպես կոչված, անդադ խժդժություններ էին գործում, բայց այդքանի սովտիվ հիվանդություն գաղթականներ արդեն սկսում մոլեգներ, չկար պետական գործունեության ավանդույթներ, չկային պետական փորձառություն ունեցող գործիչներ կամ այդ միտք առհասարակ վաղուց էր, գիտենք, դարեր առաջ էինք կորցրել մենք մեր պետականությունը, բայց այդ ծանրագույն պայմաններում մի հրաշքով կարողացանք քայլեր ձեռնարկել, հետևողական քայլեր, տքնաջան աշխատանք, որի արդյունքում ի վերջո 0-ից ստեղծվեց անկախ պետականություն։ Մենք վերականգնեցինք մեր դարեր առաջ կորցրած պետականությունը։ Հիմա երբ որ նայում ես այդ դժոխային պայմաններին եւ համեմատում մեր օրերի անհամեմատ բարվոք, անհամեմատ զարգացած վիճակի հետ, պարզապես բառեր չես գտնում բնորոշելու այսօրվա իրավիճակը, բառեր չեմ գտնում նույնիսկ ճիշտ չեմ համարում համեմատել 1917-18-ը մեր օրերի հետ։ Պարոն Ասրյան, եկեք կոնկրետ օրինակներով խոսենք, որովհետև շատ դիպուկ նշեցիք, որ ոչինչից հառնած ազգ, որը ստեղծեց պետություն, որը հիմք դարձավ երկրորդ եւ երրորդ հանրապետությունների համար եւ այսօր արժեքային այնպիսի համակարգ, որ ընդհանրապես որևէ եզր չունի առաջին հանրապետության հետ։ Արամի ծնունդն այսօր ես քիչ առաջին խմբագրականում նշեցի, որ հազվադեպ եմ անդրադառնում սովորաբար, բայց Արամը այն երևույթն է, որի մասին միշտ պետք է խոսել, պայել հեռուստայի եթերում, գիրգրականության մեջ մեր պատանիների, պատանեկան գրականությունից սկսած պետք է մինչև գիտական, այսպես ակադեմիական հրատարակություններ։ Արամը ինչպես կարողացավ, ինչպես հաջողվեց Արամին։ Իհարկե կարելի է եւ Ռոստոմի մասին խոսել, եւ Ռուբեն Տերմինասյանի, եւ Կարուսասունու, բայց Արամի ֆենոմենը, Արամ երևույթ Արամ Մանուկյան ո՞րն էր։ Արամ Մանուկյան ֆենոմենը շատ բազմաթիվ հատկանիշներով պիտի մենք բնութագրենք, ներկայացնենք։ Ուրեմն դրանց մեջ հետեւյալները ես կառանձնացնեմ այդ հատկանիշները, որոնք բնորոշ էին Արամին։ Նա ազնիվ էր, շիտակ էր, վերին աստիճանի, պարզ էր իր արտահայտություններում, ինչ մտածում դա ասում էր եւ ինչ ասում էր անպայման իրագործում էր, վերածում էր գործի։ Նա հեռատես էր, քաղաքական պատասխանատու գործիչ էր, ուներ կազմակերպական մեծ ունակություններ եւ ու նաեւ փորձ, տաղանդ, այո, եւ բավական վճռական էր։ Ու նաեւ մի կարևոր հանգամանք Արամի համար չկային քարացած հասկացություններ։ Օրինակ, Արամի համար այնպես չէր, որ այս օրենքը եթե արգելում էր այս բանը անել, նա չպետք է աներ։ Նա անում էր, բայց դա անում էր ոչ թե հանուն իրեն կամ իր ընտանիքի կամ մերձավորների, այլ հանուն ազգային շահի։ Այդպիսի բազմաթիվ օրինակներ կարելի է բերել, որից շահեց միայն հայությունը, շահեց հայոց պետականությունը, ներքին գործերի նախարար աշխատած ժամանակ։ Եվ ներքին գործերի նախարար աշխատած ժամանակ եւ դրանից առաջ այդպիսի օրինակներ շատ կարելի է բերել եւ դրա հետևանք շնորհիվ իր քայլերի կարող ենք ասել, որ հազարավոր որբեր միայն փրկվեցին անխուսափելի կործանումից։ Ես ցանկանամ նշել Արամի այդ քաղաքական հեռատեսության պահը շատ շեշտել, տեսեք 1917 թվականի դեկտեմբերին, երբ որ նա եկավ Հայաստան, նա պարզ հայտարարեց բոլորին։ Հայ ժողովուրդը միայնակ է եւ ինքը պիտի լուծի իր անվտանգության եւ արտաքին թշնամիներից պաշտպանության ու նաեւ երկրում կարգ ու կանոն հաստատելու խնդիրները։ Եվ իր խոսքերին հետևեցին կոնկրետ քայլեր, կոնկրետ տքնաջան աշխատանք եղավ իրոք։ Եվ մի հանգամանք էլ սրա զուգահեռ նշեմ, որ Արամը ուներ այնպիսի մի ձգողական ուժ, որ կարողանում էր իր շուրջը համախմբել բոլորին անկախ քաղաքական հայացքներից, սոցիալական հայացքներից կամ դիրքից։ Եվ Վանում նա կարողացավ միավորել բոլորին ընդհանուր նպատակի շուրջը եւ դա հաջողվեց բարեբախտաբար նաեւ Երևանի նահանգում, որի հիմքի վրա բարձրացավ Հայաստանի առաջին հանրապետությունը։ Դա շատ քիչ է պատահում եւ պիտի ասեմ, որ դրա գլխավոր պատճառը, որ ինքը կարողանում էր միավորել իր շուրջը, նրա պարզությունը, շիտակությունն ու արդարամտությունն էր։ Նա որևէ մեկին երբեք իր կուսակիցը լիներ կամ ոչ կուսակիցը չէր ներում անարդարությունը կամ
անարդարությունը մոռացության չէր տալիս, անտեղի տեղը որևէ մեկին պաշտոն չէր տալիս կամ չէր գնահատում։ Հատա այդ ամենի շնորհիվ ինքը կարողացավ իր շուրջը ստեղծել թիմ, իր եւ Դրաստամատ Կանյանի, Զորավոր Սիրիկյանի գիտենք մենք այդ ամենը, ստեղծել թիմ եւ շատ կարճ ժամանակամիջոցում 3-4 ամսվա ընթացքում գիտենք ստեղծեց կանոնավոր բանակ։ Կանոնավոր բանակը զինելու համար արեցին ամեն ինչ, եւ Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը, եւ Երևանի ազգային խորհուրդը, եւ անձամբ ինքը։ Այստեղ էլ պարոն Ասրյան պիտի խնդրեմ տեղափոխվենք մեր ժամանակներ։ Անվտանգային կոլապսի եզրին կանգնած պետություն ենք այսօր։ Մենք պիտի լուծենք, պիտի կարողանանք անվտանգության խնդիր լուծել առաջին հերթին։ Ես համարձակություն ունեցել եմ ասելու, որ առաջիկա նվազագույն 5 տարվա ընթացքում ոչ ոք պիտի չխոսի իրավունքի մասին, այլ պատասխանատվության եւ պարտականության մասին պիտի խոսենք, որպեսզի կարողանանք այն ավերակները, որ այս իշխանությունները մեզ թողեցին, կարողանանք Փյունիկի պես հառնել նորից եւ վերագտնել մեր ուժը։ 18 թվական մարտ, ապրիլ, մայիս, 2021 թվական արդեն մեր օրեր Թուրքի պահանջը նույնն է, քիչ առաջ նշեցի Խալիլ Փաշան մեղրիով ճանապարհ էր ուզում անցնելու հասնելու, որը իմիջիայլոց Արամը մերժեց ժամանակին։ Մերժեց եւ կարողացավ նաեւ Միլիձորում, Բաշկարնիում գաղթականների համար տեղ ապահովել, ինչ համեմատականներ կարող ենք անել։ Մենք պիտի Փյունիկի պես հարություն առնենք այս վիճակը, որը պարտադրվել է մեզ, հայությանը, աններելի է եւ անընդունելի բնականաբար։ Արամի փորձը առաջին հանրապետությունը կերտած մեր հայրերի գործը կամ ժառանգությունը ինչպես կարելի է ընկալել եւ այսօր օգտվել այդ փորձից մեծ հաշվով։ Դա պիտի ընկալենք շատ པարզ, այնպես ինչպես եղել է եւ փորձենք վեր կանգնելով անձնականից, կուսակցականից, հատկապես ես այդ միտումը կամ այդ երևույթը նկատում եմ արտաքին ուժերի պատվերները կամ հրահանգները կատարելուց կամ արտաքին ուժերին ցանկալի լինելու այդ գործոնը գցենք մի կողմ եւ փորձենք մենք պատրաստի բանաձև ունենք այն ինչ որ կատարվել էր 18 թվականին նույնը կարող ենք կատարել այսօր պարզապես դրա համար պետք են ազնիվ պետական գործիչներ, ազնիվ քաղաքական ուժեր, պետք է լինի արդարամտություն, դա իմ համոզմունքն է, դա ես հենց վերացական խոսքեր չեմ ասում, որպեսզի մենք կարողանանք առաջադրել ազգային նպատակներ, ազգային նպատակը ըստ էության հիմա կա, դա այս կործանման եզրին կանգնած Հայաստանը վերակենդանացնել, շունչ տալ, այնուհետև նաև տեր կանգնել մեր կորցված իրավունքներին, կորցված տարածքներին։ 10000 քառակուսի կիլոմետր Բաթումի դաշնագիր կամ պայմանագիր եւ նոյեմբերի 9-ի Հայադավ այսպես հայտարարություն կապիտուլյացիա հուշող 10000 քառակուսի կիլոմետր էր այդ ժամանակ, բայց Մոդրոսի պայմանագրով Թուրքիան տրոհվեց, Օսմանյան Թուրքիան տրոհվեց, Հայաստանը դարձավ 56-ից 70000 քառակուսի կիլոմետր։ Պարոն Ասրյան, խնդրում եմ ինձ ասեք, պատմության այն փիլիսոփայությունը, որ կար, այն ժամանակ էլ այդ դիսկուրսը կար, Քաջազնունի, նույն Խատիսյան խոսում էին բոլորն էլ Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու մասին, նույն Արամն էլ կողմ էր, բայց պայմաններ ունեին Թուրքիայի հետ հարաբերություն ստեղծելու, այսինքն չվախեցնելով կամ ոսկոր չդառնալով Թուրքիայի կոկորդին, այդուհանդերձ կարողանալ պետական շահապահվել։ Այսօր խոսում են Թուրքիայի հետ կուրորեն, Ադրբեջանի հետ կուրորեն հարաբերություններ հաստատելու մասին առանց հաշվարկելու ռիսկերի։ Ինչպես հաջողվեց այդ ժամանակ այդ հավասարակշռությունը պահել։ Այն ժամանակ հաջողվեց հավասարակշռությունը պահել հետևյալ կերպ։ Հայ գործիչները եւ Արամ Մանուկյանը եւ Հովհաննես Քաջազնունին, որը ստանձնեց վարչապետի պաշտոնը 1918 թվականի ամռանը, ու նաեւ մյուս նախարարներ առհասարակ ժամանակի կառավարող ուժը եւ նրանց գործակցող եւ դաշնակցությունը նրանց գործակցող ուժերը ձեռնարկեցին մի բան, նրանք ոչ թե Թուրքին պարզապես խնդրում էին կամ անձնատուր էին լինում, այլ փորձում են թուրքերի հետ կառուցել հարաբերություններ, որում հաշվի կառնվի մեր արժանապատվությունը, մեր նպատակները։ Իհարկե իրանք իրենց պահանջներում, ձգտումներում, ծրագրերում ծայրահեղական չէին, նրանք չափավոր էին, գիտեին ինչ պիտի խոսալ, ոնց պիտի խոսալ։ Այլապես, եթե ասենք շատ ծայրահեղ լինեին, բնականաբար Թուրքիան դեռևս իրենից բավական մեծ ուժեր ներկայացնում, կարող էր հակաքայլեր ձեռնարկել, բայց ձեռնարկեցին հավասարակշիռ քայլեր, մոտեցումներ երկրի հզորացմանը, երկրի
այդ թշնամական տարերից մաքրմանը, տնտեսության վերակենդանացմանը կամ չգիտեմ շարժին նպաստելով միաժամանակ թուրքերը այդ ինչ որ բանակցություններ էին վարում, որպեսզի մեղմեն այդ ընթացքը ես այս առումով նշեմ Արամի բանակցությունը հենց Խալիլի հետ։ Տեսեք նա ինչ ասեց թուրք գործչին։ Մի կողմից նա նշում էր, որ նրան առաջարկում էր տարածքային զիջումներ հոգուտ հայերի, այդ նկատի ունենք այդ մի Գառնի, Էմիլիձորի շրջաններից մահմեդական է թշնամական։ Մահմեդական չասենք, ավելի ճիշտ կլինի թաթարական թշնամական Ադրբեջանի տարածքից Վարանդայի շրջանում։ Վարանդայի շրջանը, այո։ Նա դա նախաձեռնեց, փոխարենը Խալիլն ինչպես նշեցինք, առաջարկեց մի մեղրի տարածքը փոխել, փոխանակել իր հետ, բնականաբար Արամը դա մերժեց։ Բայց Արամը փոխարեն այդ բանակցությունների ընթացքում հասավ նրան, որ Խալիլը աչք պիտի փակեր առաջիկայում այն գործողությունների առաջ, որոնք Ռուբեն Տերմինասյանի հետ միասին Արամը պիտի ձեռնարկեր այդ շրջաններում, դա այն է, որ թաթարական թշնամական զանգվածին պիտի Հայաստանից հեռացնեն, որտեղ այդ զանգվածը սպառնում էր հայ բնակչության գոյությանը։ Ընդ որում Արամը օգտվելով իր կապերից կարողացավ որոշակի բաների հասնել, այդ թվում նաև հացահատիկ Հայաստանի որոշակի տրամադրվեց։ Արամը նաև 25000 ֆուտ հացահատիկ, այո, ծորեն տվեցին Հայաստանին։ Արամը ճիշտ է, հիմա ասում ենք բարեկամական ոմանք չարաշահելով այդ պահանջներն բարեկամական հարաբերությունները, դա ընդհանրապես վաղեմի ծանոթներ էին, հանդիպել էին իրենց թուրքական հեղափոխության ժամանակաշրջանում։ Արամը նրան նաև հասկացնել տվեց, որ Հայաստանը, երբ որ խոսում է Սարդարապատի մասին, Արամը հասկացնել տվեց, որ Հայաստանը ուներ ուժ, բայց նաև այսպես մի քիչ հակասական է իրավիճակը լինում իհարկե, հասկացեց, որ ունենք բավական ուժ եւ Խալիլ դա խոստովանել էր, որ իրենք պարտվեցին, Արամը միաժամանակ նշեց իհարկե, որ եթե ռազմամթերքի պաշարները բավական լինեին, գուցե ավելի լավ լիներ։ Ասելիքը որն է, մի կողմից ցույց տվեց արժանապատիվ ընդունելություն Խալիլին, Արամը միացին ամենայն հայոց կաթողիկոսի մոտ ուղեկցեց։ Այո, նույնիսկ ուղեկցեցին գերմանական ներկայացուցիչ հետ միասին հայոց կաթողիկոսին, իսկ բանակցությունները անցկացվեց Արամի տանը։ Արամը գիտեր, չէ, որ դա հետագայում կարող է չարակշռահման խոսակցությունների տեղիք տալ, ոնց կարելի էր ցեղասպանության Թուրքի հետ նստել, ցեղասպան Թուրքի հետ նստել բանակցության, բայց ինքը այնուամենայնիվ նստեց, փորձեց ինչ-ինչ հարցեր լուծել, բանակցել, ոչ թշնամացավ, ոչ ավելի պահանջներ ներկայացրեց, ցույց տվեց եւ ուժը ռացիոնալ գործեց եւ կարողացավ գոնե այդ ժամանակաշրջանում, եթե ոչ մի բան ձեռք չբերեցել, գոնե Թուրքիային հավելյալ առիթ չտվեց Հայաստանի դեմ ինչ-ինչ գործողություններ իրականացնելու համար։ Բայց պարոն Ասարյան, պատմագիտության մեջ կա նաև մեկ այլ թեզ, պետք է մեդալի դարձրեցնել նայել, որ մինչև 18 թվականի հոկտեմբերը մինչև Մուդրոսը, երբ Օսմանյան կայսրությունը պարտություն կկրեր Պաղեստինում եւ Սիրիայում, Թուրքիայի ախորժակը մեծ էր եւ իրենց ձեռնտու էր իր արևելյան հատվածում ունենալ մի փոքրիկ Հայաստան, որը կլիներ ռուսական կազմում, թեև ցարական Ռուսաստանի մեծ հաշվով, եւ գլխացավանք չէր լինի իրենց համար, որովհետեւ մեծ հաշվով ինքը խնդիրը Արևմտյան Հայաստանում լուծել էր։ Այդպիսի տեսակետ կա իրոք, որ թուրքերը իբր հակված էին Արևելյան Հայաստանում թողնել մի փոքրիկ հողակտոր, որպեսզի հաշված լինի, թե հայկական հարց այլևս գոյություն չունի, Արևմտյան Հայաստան ճիշտ նկատեցիք, լուծվեց, բայց այս մեկը մնաց, բայց դա տեսակետ է, թուրքերի առաջադրած տեսակետն է, որում Թալյատի առաջադրած տեսակետն է, որի հետ ես այդքան համամիտ չեմ, ինչով, շատ պարզ պատճառով։ Իրականացնելով 1915-ից 18 թվականներին արևմտահայության ցեղասպանությունը եւ նրանց մնացորդների ցեղասպանությունը, թուրքական բանակը 18 թվականի հունվարին ներխուժեց արևմտյան, ապա արևելյան Հայաստան, ռուսներից վերագրավեց եւ եկավ արևելյան Հայաստան։ Իրենք իրենց ողջ ճանապարհին ընդཐུպ մինչև Սարդարապատ հասնելը նվաճում եւ ոչնչացնում էին հայերին եւ որևէ բանի առաջ գույքը ամբողջությամբ գույքը թալանում, ինչ որ չէին կարողանում իրենց հետ տանել, այրում էին, ոչ մի բան չէին թողում հայերին, այսինքն նրանց նպատակը մինչև Սարդարապատ ակնհայտ էր, որ նրանք ոչնչացնելու կոտորին ոչ մի պետականություն էլ չեն թողնելու։ Ես ավելին նշեմ, երբ որ Հայաստանի առաջին հանրապետությունը ստեղծվեց, մայիսի 28-ի եւ հետագա ժամանակը նկատի ունեմ, առավելապես, որպեսզի ավելի հստակ լինենք, Բաթումի հաշտության պայմանագրից հետո թուրքերը շարունակեցին հարձակումները այդ 10-12 հազար քառակուսի կիլոմետր տարածքի վրա,
Նախ այնտեղ մնացած իրենց մոտ պաշարները, դաշտերը, այգիները այրեցին, ըստեղի վրա հարձակվեցին, անթաց սպանություններ թալան, այսինքն նրանք ձգտում ունեին նաև սա ոչնչացնել։ Տեղափոխվենք 100 տարի հետո։ 100 տարի հետո այսօր հայ-ադրբեջանական սահման, Հայաստան-Թուրքիա հարաբերություններ։ Ինչպես բանակցել թուրքերի հետ հարցը մի քիչ Շահան Նաթալիի այսպես տրամաբանությամբ հնչեց, ընդհանրապես Թուրքիի հետ բանակցելու արվեստի վերաբերյալ բնութագրական շատ հետաքրքիր կետեր է առանձնացում, բայց այսօր Ադրբեջանին ճանապարհին գյուղ, ավան զիջում է այս իշխանությունը առանց հաշվի առնելու անվտանգության գլխավոր խնդիրը։ Մենք հաշվի չենք առնում, որ մենք հայ ժողովրդի եւ հայկական պետությունների անվտանգության խնդիր ենք լուծում, վերամբարձ հայտարարությունները Շուշին այդ երբ է եղել հայկական կամ չգիտեմ ինչ, հարճերի միջոցով այդպիսի խոսույթ մտցնել։ Ինչ պիտի անենք մենք այսօր պոստփաշինյանական իշխանության ժամանակ, որովհետեւ ես հավատում եմ, որ այն իշխանությունը, որը հաջորդելու է այս Հայաստանի Հանրապետության պետական եւ ազգային շահերին չսպասարկող իշխանությանը, որը որ հաջորդելու է անպայման անդրադառնալու է այս խնդրին։ Եվ Թուրքիայի հետ մենք վաղ թե ուշ պիտի դիվանագիտական հարաբերություններ էլ հաստատենք եւ պիտի չեզոքացնենք նաեւ այդ վտանգը։ Ինչպես պիտի բանակցենք։ Բանակցելու համար նախ պիտի ասեմ, որ պիտի բանակցենք պատմության խնդրում եմ։ Պատմության դասերի ելնելով մենք Թուրքիայի հետ պիտի բանակցելիս որթեգրենք հավասարակշիռ կեցվածք, բայց ոչ անձնատուր լինելու կեցված։ Պիտի փորձենք մի կողմից երկիրը նախ հասարակական համերաշխությունը վերականգնենք, տնտեսությունը վերականգնենք, իհարկե զինուժը, մեր բանակը վերականգնենք, ուշքի բերենք եւ դարձնենք այն բանակը, որը ունենք մինչեւ 2018-20 թվականների հետ խայտարակ իրադարձությունները եւ միաժամանակ արդեն ուժեղանալուն զնգթաց իհարկե զոր տալ ավելի շատ դիվանագիտական բանակցություններ, որպեսզի հետաձգենք վերջնական հաշտության կնքումը, իսկ հետագայում արդեն նաև ուժի դիրքերից փորձենք մեր հարցերը լուծել, բայց պիտի փորձենք նաև մեզ լավ դաշնակցային այն հարաբերությունները, որը կար օրինակ մեր ռազմավարական դաշնակցի հետ Ռուսաստանի հետ, իրեն հետ պահպանել։ Շատ հաճախ ասում են, որ Ռուսաստանը դավաճանեց կամ այն մեկը դավաճանեց, բայց մենք պիտի առաջին հերթին հենց այդ ընթացքում փորձենք մեր դաշնակիցներին կամ արտասահմանյան երկրներին համոզել, թե վստահեցնել, թե մենք որքանով ենք հուսալի։ Շատ հաճախ մենք մեր հակակայլերը չենք տեսնում։ Օրինակ Ռուսաստանը մենք մեզանից 18-ից 20 թվականների ընթացքում բանեցինք, անընդհատ անպատվելով, ուսումնասիրելով նույնը Իրանի Իսլամական Հանրապետության, նույնը Չինաստանին։ Պիտի փորձենք ներքնապես ուժեղանալ, բանակը կազմավորել անվտանգության։ Բանակ առաջին հերթին առանց բանակի եւ ազգային անվտանգության համակարգի որևէ հարց լուծել իհարկե չենք կարողանալու, բայց պիտի շեշտեմ նաեւ մի մյուս կարևոր հանգամանքը բանակի առումով, որ պետք է զոր տանք ռազմատեխնիկական զարգացմանը, գիտությանը, այն ինչ որ հնարավոր էր որ մենք անենք Ղարաբաղի հարցը հօգուտ մեզ վերջնականապես լուծելու, դա արեց Ադրբեջանը, զինելով իր բանակը եւ այս պատերազմը փորձելով շահել, իհարկե համոզված եմ, պատերազմում իրենց զինուժը եւ մարտավարությունը չի հաղթել, պատերազմում հաղթել է մեր պարտվողական ղեկավարության պարտվողական կեցվածքը։ Միտումնավոր խնդիրը իմ կարծիքով դա որ բանակը պիտի հասցնել կործանման եւ այս տարածքները ցավոք սրտի հանձնել թշնամուն։ Շատ կարճ երկու նախադասությամբ Արամի ծնունդն է, ինչպես ապրել Արամի Հայաստանում։ Մենք պիտի փորձենք ապրել Արամի Հայաստանում պատվով, հաշվի առնել նրա գործունեության դասերը, նրա գործունեության ձևերը, պիտի փորձենք երկիրը հզորացնել, շենացնել, արժանինել եւ նրա ժամանակակից սերունդներին, որպեսզի կերտենք հզոր Հայաստան, ի վերջո վերականգնենք։ Ես հավատում եմ դրան։ Մեր պատմական էս, այո, արդարությունն ու տարածքները վերադարձնենք։ Շնորհակալ եմ, շատ հետաքրքիր զրույցի համար, զրուցում էի պատմական գիտությունների տեխնացու դոցենտ Արմեն Ասրյանի հետ չփոխեք ալիքը, սպասեք մեզ մի քանի վայրկյանից, խոսելու ենք նաև օրվա այլ կարևոր թեմաների մասին։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, տարածաշրջանում վիճակը գնալով սրվում է Մոսկվան, նոր զորավարժություն է անցկացնում հարավ-արևմտյան ռազմավարական ուղղությամբ։ Ուկրաինան էլ սա որակում է ռազմական սպառնալիք եւ իր հերթին սպառնում պատասխան զորավարժության, բայց թե ինչ ուժեր է ներգրավելու չի պարզաբանում։ Թեպետ դրա կարիքն էլ չկա։ Թուրքիան շարունակում է իր խառնակիչ գործողությունները եւ միջամտությունը։
ինչպես Ադրբեջանին օգտագործելով փորձեց հաշիվները մաքրել Հայաստանի հետ կամ Ռուսաստանի հետ հաշիվներ պարզել, հիմա էլ Կիևի ականջից է բռնել հույսով արել, թե կօգնեմ Ղրիմը հետ կվերցնես։ Միացյալ Նահանգներն էլ սրել է հոտառությունը, կարծես հերրավար պատերազմ է սկսել Մոսկվայի հետ, փորձում է մարտի դաշտ բերել նաև ՆԱՏՕ-ին, որը երեք վերջացրել է զորավարժությունը տարածաշրջանում։ Չմոռանանք Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վիրավորական արտահայտությունները Ռուսաստանի Դաշնության նախագահի հասցեին, ինչը մամուլի եւ փորձագիտական տարբեր շրջանակների կողմից որակվեց որպես ոչ կառուցողական։ Վովա Հովսեփյան, Ռուսաստան-Ուկրաինա պատերազմ թե խաղաղություն։ Ռուսաստանն ու Ուկրաինան տեղաշարժում են ռազմական տեխնիկան, Կիևը դոնոր Թուրքիայից տեխնիկա է ստանում, Դոնբասի հատվածում զորքը դիրքը փոխում առաջ է գալիս։ Թուրքիան նաև փորձում է Ղրիմի հարցը որպես շահարկի տարածաշրջանում իր նկարտումների համար այնտեղ է տեղափոխում իր ահաբեկիչներին։ ԵԱՀԿ-ն եւս գրանցել է սահմանին զորքերի տեղաշարժ, բացի տարածաշրջանից լարվել են նաեւ Ռուսաստանի ու Միացյալ Նահանգների հարաբերությունները նախագահների եւ այլ պաշտոնյաների մակարդակով։ Լարվածություն է լինելու ռուս-ամերիկյան հարաբերությունները ոչ միայն երկկողմ դաշտում, այլ նաեւ ամենատարբեր տարածաշրջաններում, ամենատարբեր երկրներում, որտեղ բախվում են այս երկու գերտերությունների շահերը։ Եվ բնականաբար նաև Ուկրաինան է լինելու այդ թեժ եւ ծանր կետերից մեկը, որտեղ բախվելու են Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության շահերը։ Արդյոք կրակին յուղ կլցնի ՆԱՏՕ-ն, Թուրքիան Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ է եւ այս կառույցը տեղին հայրություն է անում մեր արևմտյան հարևան եւ Ուկրաինայի շատ սիրելի Թուրքիային։ Մարտի 15-ից 18-ը ՆԱՏՕ-ի նավատորմերը մի քանի երկրով Վրաստանի ափերին կայացրին ծովային զորավարժություն, որ դա էլ նաև կարող ենք ինչ-որ պատկան տեսնենք ՆԱՏՕ-ի կողմից Ռուսաստանին։ Ուկրաինան վերջին շրջանում սկսել է ավելի տաքացնել հարաբերությունները Հյուսիսատլանտյան դաշինքի հետ։ Ամերիկան չի բացառվում նորից օրերը հիշի սանկցիաներ դնի։ Հիմք ընդունելով հենց այն թեզերը, որոնց մասին Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը խոսում էր իր հարցազրույցի ժամանակ, նաև այն տեղեկատվությունը, որ շրջանառվում է ռուսական կողմը ներքաշված է եղել նախընտրական պայքարի որոշակի փուլերում Միացյալ Նահանգների եւ փորձել են այնպես անել, որպեսզի Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում վերընտրվի Դոնալդ Թրամփը։ Ուկրաինան արդեն 50 տանկ է մոտեցրել սահմանին։ Ամեն դեպքում Ուկրաինայի թույլ տեղը Ղրիմը կմնա Ռուսաստանին, բայց բախումներ հնարավոր են։ Վովա Հովսեփյան, Սուրեն Պողոսյան, Armnews։ Վերադառնանք Հայաստան առողջապահության ոլորտում վիճակը մեղմ ասած այնքան էլ լավ չէ, աշխատակիցները բողոքում են, որովհետև աշխատավարձ չեն ստանում։ Թեպետ նախարարությունը ինչպես միշտ ավանդույթի ուժով փորձում է խնդիրը քողարկել եւ մշտապես հերքել։ Փափուկ բարձ է դնում բուժաշխատողների գլխի տակ, թե բա խնդիր չկա, շուտով կփոխանցենք փողը, բայց դե դրանք ընդամենը խոսքեր են, ինչպես ասում են հենց բուժ հիմնարկների աշխատողները։ Դժգոհ են հատկապես շտապ օգնության աշխատակիցները, այսօր հենց նրանցից մեկն էլ որոշել էր խոսել խնդրի մասին։ Գառնի Մութաֆյան շտապ օգնության ֆինանսավորումը ուշանում է։ Առողջապահության ոլորտում խառնաշփոթ է, աշխատակիցները դժգոհում են, աշխատավարձ չեն ստանում։ 103 ծառայության աշխատակիցները աշխատավարձ չեն ստացել։ Առհասարակ մեր կառույցում աշխատավարձ ստանում են վերջին պլանով, ինչն անհարգալից վերաբերմունք է բժշկի հանդեպ։ Հատկապես շտապ օգնության աշխատակիցներն են բողոքում, նրանց խոսքով ոլորտն աչքաթողանելը ավելի է վատացնելու երկրի վիճակը։ Ամեն օր գործ ունենք 1000 եւ ավելի քաղաքացիների հետ, որոնք մեր կարիքն ունեն եւ պետությունը ոչ միայն չի գնահատում մեր կատարած աշխատանքը, այլ դեռ մի բան էլ քննարկման է դնում մեզ աշխատավարձ տալու հարցը։ Շատ չանցած առողջապահության նախարարությունը հերքեց, խնդիրը տեխնիկական էր։ 2021 թվականի փետրվարի ընթացքում մատուցված բժշկական օգնության եւ սպասարկման դեպքերի էլեկտրոնային փոխհատուցման ընթացքում որոշ տեխնիկական խնդիրներ են առաջացել, որի պատճառով բյուջեի 24 միջոցառումներից 4-ի ֆինանսական փոխհատուցումներն ուշանում են։ Թե տեխնիկական ինչ խնդիրներ են, նախարարությունը չի պարզաբանում, փոխարենը խոստանում է, շուտով նախատեսված չափով կտրամադրեն ֆինանսական փոխհատուցում բժշկական կազմակերպություններին, այդ թվում շտապ օգնությանը։ Գառնի Մութաֆյան, Սուրեն Պողոսյան, Armnews։
Այսօրվա համար այսքանն էի նախատեսել, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք երկուշաբթի նույն տաղավարում նույն ժամին, պին դրեք։